բիզնես սկսել ներկայումս զուտ ֆինանսական կայունություն շահույթ ստանալու համար, դա ձեզ ոչինչ չի տա։ Որովհետև հնարավորությունները ճիշտ է շատ-շատ են, բայց ներքին մոտիվացիան շատ մեծ ուժ կտա ձեզ մեծ մղող էներգիա կունենա, որ խնդիրներ առաջանալու դեպքում ձեր ներքին մոտիվացիան ձեզ կօգնի ավելի հեշտ դրանք հաղթահարել։ Որովհետև միայն ֆինանսական հաջողված կայացած լինելը արդեն խթան չի կարող ձեզ համար հանդիսանալ, որ գործնեություն սկսենք։ Իսկ ներքին մոտիվացիան ինչի հետ կապ ուզում է ունենա, էական չի, արդեն միշտ գերակայա լինելու ֆինանսների, խնդիրների, անհաջողությունների, ամեն ինչի նկատմամբ։ Գործնությունը սկսել եմ ինքնուրույն, միայնակ, նաև ամբողջ շինական պրոցեսը կոորդինացրել եմ միայնակ և ընդհանուր այդ լոգիստիկ խնդիրները, ամբողջ գլեմպինգի սեթափ անելու պրոցեսը արել եմ ինքնուրույն։ Հաճախ ասում են, որ պետք է համախոհներ լինեն, թիմ ձևավորվի, նոր գործնությունը սկսվի, բայց հնարավոր է, դա շատ կարևոր է։ Ճիշտ է, թիմի պոտենցիալը ընդհանուր շատ մեծ է, բայց միայնակ, եթե դուք ձեր գաղափարին հավատում եք, նաև ունեք մասնագիտական գիտելիքներ, հեշտությամբ կարող եք որևէ գործ, փոքր մինի բիզնես գլուխ բերել, ձեզ ուղղակի ինչ-որ մեկը պետք է, որ ձեզ շատ հավատում է։ Օրինակ, ես շատ կուզենայի խոսել այն մասին, որ պետք չի ձեզ կոտավորեք հաջողության։ Այսինքն, իսկ սկզբանե մի տրամադրեք ձեզ, որ անպայման պիտի հաջողեք։ Գոյություն չունի հաջողություն, գոյություն չունի անհաջողություն։ Դրանք ուղղակի այսպես բարեր են, որ կպչուն մտքերի նման կարող ձեզ հետապնդեն։ Եթե դուք ձեզ հարստացնեք համապատասխան մասնագիտական գիտելիքներով ու հմտություններով, ինչը տուրիզմում շատ կարևոր է, հնարավոր չի գործնության մեջ չհաջողեք։ Ուղղակի պետք է որոշակի ժամանակ հատկացնեք ու անընդհատ սահմանված ստանդարտներով ձեր գործնությունը ծավալեք, այդ դեպքում արդեն հաջողությունը արդեն ձեզ կհետապնդի։ Պետք չի ինչ-որ մանր բաներից հիասթափվել, հետ կանգնել և այլն, կամ իդեալականացնել բիզնեսը, որ անպայման սա պիտի լինի, նոր գործանը։ Գործնությունը սկսեք, արդեն որոշակի բաց է, որ դուք պատկերացրել եք իրականում երկրորդ պլանկը մղվեն, որովհետև ի վերջո դուք մարդկանց հետ գործ ունեք, իսկ մարդկային ֆակտորը կարող է աստիճանի սպասարկումը, անձնակազմը լավ լինի, որ մյուս բաները մղվեն երրորդ, չորրորդ պլան։